Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի հավատամքը ճշմարտացիությունն է, արդարամտությունն ու անկողմնակալությունը։ Ես Վահե Ղազարյանը ու գործընկերներս այդ չափանիշներով ենք փորձում ախտել անօրինականությանը, ամենաթողությանն ու անհնդուր ժողականությանը։ Ակրակ դեպքում չկա նպատակ, հետևաբար նաև գործունեություն։ Հայաստանում արոտի սեզոնին կաթը սովորաբար էժանանում է, կաթնամթերքը ոչ։ Մթերողները հիմնականում պատճառաբանում են, թե կաթի քանակն է ավելանում, ինքնաժեքը նվազում։ Մոտ մեկ ամիս առաջ Աշոցքում գյուղացիները բողոքի ակցիա էին կազմակերպել, պահանջելով վերանայել կաթի մթերման գինը, սպառնում էին անգամ մորթել անասունները։ Դժվար է պատկերացնել, թե ինչ փակուղում պետք է հայտնվի գյուղացին, որ ցանկանա կողմորթել, որի կաթը ընտանիքի ապրուստի թերևս միակ միջոցն է։ Որոշեցինք պարզել կաթի ինքնարժեքը, նաև ուսումնասիրեցինք կաթնամթերքի շուկանգների բարձրացումից հետո, մանավանդ որ վաղուց ուժի մեջ է համապատասխան կանոնակարգը, որով պարտադիր մակնշման ենթակա է կաթնամթերքում 4 կաթի առկայությունը և քանակը ընդհանուր զանգվածում։ Ավելին, 4 կաթի օգտագործումը թթվասեր չի լինում, թթվասերին բնորոշ է անարատ կաթի օգտագործումը։ Պարզվում է, կաթը էժանացել է ու ոչ միայն Աշոցքում, անասնապահների հոգսը չի թեթևացել, փոխարենը եկամուտն է պակասել։ Կաթնամթերք արտադրողների մի մասն էլ չի շտապում աշխատել կանոններով, առավել ևս որ բավարար վերահսկողություն չկա։ Մեր ուսումնասիրության արդյունքները Շուշանիկ Միրզոյանի, «Չորն ու անարատը» նույն գնով տեսանյութում։ Կաթի մթերման գինը կրկին նվազել է։ Կոտայքի մարզում 1 լիտրը մթերվում է 120-ից 140 դրամով։ Գյուղացիները դժգոհում են։ Այս գնով կաթ վաճառելը ձեռնտու չէ։ Ֆիրմաները այժմ 120-150 ամենա ասենք որակով կաթ։ Ծմռվա սեզոնին, եթե չեմ սխալվում, 140-150 դրամ, ամառվա սեզոնին 120 դրամ։ 120 դրամ Նույնպիսի վիճակ է բոլոր մարզերում։ Ամեն գարուն, երբ կաթնատվությունը բարձրանում է, մթերման գինն ընկնում է։ Այդ պատճառով անցյալ ամիս Աշոցքում կրքերը բորբոքվել էին։ Գյուղացիները բան ու գործ թողած բողոքի ակցիա էին կազմակերպել։ Մենք չենք տա, մենք թափենք ու չենք տա։ Ես էլ իշքան կաթ պիտի տամ, որ հարդես վարեմ։ Այլ բոլորը դունես պայեմ։ Չի կաթի Սմետանը մազունը խանութը կես կիլոնոս բանկեն 4-500 դրամ է, մեր անարատ կաթը 150 դրամ է։ Ըստի մեր մթերողներին կաթի գինը թողեն նույնն է։ Չկա կաթ, մարդիկ դժվարությամբ են հայթայթում եւ թերազրողի դերում հայտնվում է գյուղացին, երբ որ կաթի ծավալները մեծանում են, գյուղացու կաթը շատ է, սպառման խնդիր կա եւ այստեղ թերազրողի դերում դառնում է տնտեսվարող սուբյեկտը։ Հենց թերազրողի դերում դառնում է տնտեսվարող սուբյեկտը հայ գյուղացին դուրս է գալիս փողոց։ Մթերողները պնդում են, կամ պետք է էժան գնով շատ կաթ մթերեն, կամ էլ թանկով քիչ։ Արդյոք կաթի ինքնարժեքը 120, նույնիսկ 150 դրամ է։ Մսուրային պավածքի դեպքում 1 լիտր կաթի ինքնարժեքը մոտ 120 դրամ է կազմում։ Իսկ արոտային պավածքի դեպքում 10-15 դրամ կարող է կազմել, որտեղ այտենց ծախսեր չկան։ Ամառնել 5000 ամիսը։ Կովնորական ուտում է 1 տուկ խոտ, որի միջին արժեքը 1500 դրամ է։ Օրական տալիս է մոտ 10 լիտր կաթ, 2000 դրամի։ Դե եկեք ու մտածենք, արդյոք եկամտաբերի անաստապահությունը Հայաստանում։ Մենք չենք դիտարկում, որ աշխատուժը եւս պետք է բերել մցնել ինքնարժեքի մեջ։ Իմ հաշվում ոչ պակաս 160, 170, 180 դրամ կաթի ինքնարժեքը կազմում է։ Նույնիսկ զարգացած անաստապահությամբ երկրներում այս բնագավառը եկամտաբեր չէ։ Պետությունը բավականին արհեստական սերմավորումը ձրի կազմակերպում է, անաստաբուժական սպասարկում ձրի կազմակերպում է։ Մեր երկրում պետական վերահսկողություն, պետական աջակցություն սխեման գործում է հետևյալ մեխանիզմով, որպես աջակցություն չենք վերահսկում։ Սակայն սա հարցի մի կողմն է, դուժում է ոչ միայն գյուղացին։ Կաթի գնի նվազումը կաթնամթերքի էժանացման չի հանգեցնում, չկա տարբերակված գին, նույնիսկ կաթի և կաթնամթերքի մակնշմանը և փաթեթավորմանը ներկայացվող պահանջները հաստատող կանոնակարգի ընդունումից հետո։ Դրանով հստակեցված է, որ արտադրանքի վրա տոկոսներով պետք է նշվի մթերքում անարատ կամ 4 կաթի, շիճուկի և այլնի պարունակությունը։ Անպայման պետք է նշվի, թե այս կաթը, որը որ մենք առնում ենք, սրա մեջ քանի տոկոսն է փոշի, որպեսզի մենք որպես սպառող վաղը գնանք ու տեսնենք, այս փոշին 30% է, 40% է, 5% է, թե ընդհանրապես չկա։ Այս գործընթացը հենց իրականացվի երկրում, միանգամից կգա տեսակավորում ասվածը, միանգամից այլևս ոչ մեկ հեքիաթ չի պատմի, որ 4 կաթի և անարատ կաթի մեջ տարբերություն չկա, որտեղ նույն արտադրողը ինքը կունենա 280 դրամանոց, 400 դրամանոց և 600 դրամանոց կաթ։ Ուկրաինայում էժանացավ կաթի փոշին, Ռուսաստանում էժանացավ կաթի փոշին, տնտեսվարողը
հանգիստ ներկրում այդ կաթի փոշին, մտցում է որպես անարատ կաթ շուկա, չի նշում քանի տոկոսն այդտեղ փոշի, գյուղացուն ասում է ես այսօր քո կարիքը չունեմ, ես արգին ուզում եմ կվերցնեմ, չես ուզում չեմ վերցնի։ Զանգահարեցինք նաև կատ արտադրողներին նախապես ճշտելով, որ անցյալ տարի 2013-ի համեմատ Հայաստան խտացրած կամ քաղցրացված կաթի փոշու ներկրման ծավալն աճել է, որոշ լուրերի համաձայն կատնամթերք արտադրողների հաշվին։ Ոչ մի հարցի ես չեմ կարող պատասխանել։ 2014 թվականին ՍՆԴ-ի անվտանգության պետական ծառայությունը կատնամթերքի արտադրությամբ զբաղվող 73 սուբյեկտում հայտնաբերել է խախտումներ, որոնք վերաբերել են ոչ միայն սանիտարահիգենիկ պայմաններին, այլև մակնշմանը։ Մասնավորապես, պատրաստի կատնամթերքի տարեհի մակնշման մեջ նշված չի եղել բուսական յուղի, չոր անարատ կաթի կամ յուղազերծ չոր կաթի առկայությունը, պաղպաղակի վրա չի նշվել պաղպաղակի տեսակը և բուսական յուղի առկայությունը։ Թող դնեմ, որ չոր կաթը անպայման մակնշվի, թող գրեմ, որ այդ չոր կաթը ներկրված կաթ է եւ ոչ տեղական կաթ, այսինքն եթե անգամ այսօր այդ պահանջը չկա, թող դնեն, ամենևին խնդիր չի, չէ՞, որ հայկական բրենդի մասին ենք խոսում։ Դա ունի տեղական կատնամթերք, չէ՞։ Արդյունքում տարբերակված գնագոյացում չկա։ Արտադրանքում որքան շատ է չոր կաթի պարունակությունը, այնքան այն պետք է էժան լիներ։ Քանի տեսակի կաթ կա շուկայում։ Եվ ինչ գնային տարբերության։ Եվրոպական երկրների վրա մինչև 1 եվրո արժողության, այսինքն կես եվրո արժողության կա պաստերացված կա, այսպես ասած, երկար պիտանության ժամկետում։ Եվ մինչև 5 եվրո արժողության կա շուկան։ Թարմ անարատ կա, բազմաթիվ ծնողներ հատկապես հանգում են, որոնք ցանկանում են երեխայի համար ձեռբերել անարատ կա, ոչ չոր կա։ Մենք ծիծաղում ենք, ասում ենք, չգիտենք ժողովուրդ, ճիշտ է, պետք է իմանանք, բայց մենք կարող ենք իմանալ, եթե լինի վերահսկողություն, եթե լինի հանրայնացում։ Շահագրգիռ կողմերը իրավիճակի հստակեցում են ակնկալում այս տարեվերջին, երբ կհրապարակվեն ՍՆԴ-ի անվտանգության պետական ծառայության 2015 թվականի գործունեության արդյունքները և պարզ կդառնա կատնամթերքի շուկայի իրական վիճակը։ Նախատեսվում է, որ այս տարի այդ ծառայությունը ստուգումներ կիրականացնի կաթի և կատնամթերքի արտադրությամբ վաճառքով զբաղվող ավելի քան 70 սուբյեկտներում։ Շուշանիկ Միրզոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Մի քանի տարի առաջ խոսակցություններ եղան, որ Շմայրաքաղաքում մարդատար միկրոավտոբուսները արդյունավետ չեն աշխատում, ուստի պետք է փոխարինել ավտոբուսներով։ Ավելի ուշ երթուղի դուրս եկան Չինաստանի նվեր 250 ավտոբուսները, որոնք պետք է բարելավեին տրանսպորտի վիճակը։ Բայց արի ուտես, որ միկրոավտոբուսները ավտոբուսներով փոխարինելու գործընթացը վերջին շրջանում հոսանքին հակառակ է շարժվում։ Հիմա էլ սկսվել է մեծ ու տարողունակ չինականները ուկրաինական համեմատաբար փոքր Բոգդաններով փոխարինելու գործը։ Հիմնավորումը մեկն է. Երևանի ավտոբուս ընկերությունը ֆինանսական ծանր վիճակում է։ Ուկրաինականի վարելիքի ծախսը չինականի համեմատ քիչ է, դրա համար էլ կատարվում է փոփոխություն։ Հիշում եք, երբ ուղևորցի թանկացման անհրաժեշտությունը հիմնավորելիս քաղաքապետարանում ներկայացվեցին մի ուսումնասիրության արդյունքներ, որտեղ նշվում էր, թե գազով աշխատող ավտոբուսի ուղևորցը 20%-ով պակաս պետք է լինի դիզվարելիքով աշխատողների ուղևորցից։ Այսինքն, կարելի էր մտածել ոչ թե չինական ավտոբուսները ուկրաինականով փոխարինելու, այլ չինականներից դիզվարելիքով աշխատողները գազով շահագործելու ուղղությամբ։ Ոլորտն ուսումնասիրելով նաև նկատեցինք, որ օրինակ 2014-ի սկզբին Մայրաքաղաքի բյուջեից Երևանի ավտոբուս ընկերությանը 90 տարեվերջին մոտ 8 միլիոն դրամ է հատկացվել պարտքերի մարման նպատակով։ Թե ինչու է քաղաքապետարանը փորձում խնդիրները լուծել քաղաքացիների դժգոհության ու նյարդերի աշվին, հասկանալի չէ։ Մանավանդ մամուլում քաղաքապետարանի ծախսերի վերաբերյալ քննադատական հոդվածները հաշվի առնելով կարելի է պնդել, որ Երևանի ավտոբուսին ֆինանսապես օգնելու միջոցներ լավ էլ կան։ Սոնա Դանելյանն անցնող շաբաթ լսել է քաղաքացիների, վարորդների ու պատասխանատուների կարծիքներն ու հիմնավորումները։ Ներկայացնում եմ չմտածված աշխատանքի դառնությունը։ Տեսանյութը։ Այսպիսի և ավելի վատ պատկեր կարելի է տեսնել Մայրաքաղաքի ցանկացած կետում երթևեկության պիկ ժամերին, իսկ առավոտյան վիճակն ուղղակի անելանելի է։ Եվ նման պայմաններում Երևանի քաղաքապետարանը տարեսկզբից ձեռնամուխ եղավ մի շարք երթուղիների այսպես ասած օպտիմալացման, իսկ ավելի ճիշտ փակման։ Ու որքան էլ զարմանալի էր, փակվեց հատկապես ավտոբուսային ոչ ավելի, ոչ պակաս 7 երթուղի։ Ուղևորները մնացին կամ միկրոավտոբուսների հույսին, կամ սկսեցին օգտվել տրանսպորտային երկու միջոցից։ Անել են 30 հանակեր է գնում, լավ է պասաժիրներ ունեն հանից։ Որտեղից է գնում հանակեր? Հայլետուրում է գնում։ Մանավանդ հանակերում անտանելի է, ուր ժամի, ժամերով կիսպասես չերեզներով, երկու երկ տրանսպորտ փոխելով, որ ասնես հանակեր։ Մենք ունենք 11 համար բոտանեցի։ Ինչ է 11 համար ավտոբուս է, հա, այդ դրանից ենք ներվում, որ դեպիան կապն է, որ ներքևով իշտ ներքև ունի։ Բա հիմա ո՞նց ենք գնում։ Երկու տրանսպորտ։
Քաղաքապետարանն իր գործողություններն այն ժամանակ հիմնավորեց տվյալ ուղություններում ուղևորահոսքի նվազմամբ։ Զարմանալի է, որ նվազել էր հենց Երևանի քաղաքապետարանին պատկանող Երևանի ավտոբուս ընկերության սպասարկող երթուղիներում։ Մինչդեռ ավտոբուսային երթուղիների սպասարկմամբ զբաղվում է 19 ոչ պետական կազմակերպություն ևս։ Ի դեպ, քաղաքապետարանի պաշտոնական կայքի այս հաղորդագրությունն այլ բան է ասում։ 2014 թվականին ավտոբուսներով ընդհանուր առմամբ տեղափոխվել է մոտ 74.5 միլիոն ուղևոր, ինչը նախորդ տարվա համեմատ ավելի է 1.3 միլիոնով, կամ աճը մոտ 2%։ Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության անդամ Անահիտ Բախշյանը հենց տարեսկզբին նամակով դիմել էր պատասխանատուներին, հասկանալու թե ինչով են հիմնավորում ուղևորահոսքի նվազումը։ Որ թեթև մարդատար ավտոմեքենաներն ու տաքսիներն են շատացել։ Ուզում են ասել, որ մեր մարդիկ մեր քաղաքացիները հարստացել են, տաքսիով են ման գալիս, մեքենա իրենց մեքենաներով են ման գալիս։ Անահիտ Բախշյանի հարցին, թե որտեղ են օգտագործվելու երթուղիներից դուրս բերված ավտոբուսները, պատասխանատուները նշել են։ Ասում է, որ երթուղիներից հանված ավտոբուսները շահագործում են նշված երթուղիներին զուգահեռ գործող երթուղիներում ըստ անհրաժեշտության։ Հիմա տատսներ կասեր, բամ հասկացա արաբլան։ Մեր հայեցակարգի հիմնական նպատակը, որ միկրոավտոբուսներից անցնենք ավտոբուսների, միջին եւ մեծ տարողության ավտոբուսների։ Պաստորեն ոչ միայն միկրոավտոբուսներից չեն կանցնում ավտոբուսների, ինչը քաղաքապետարանի որդեգրած քաղաքականության եւ քաղաքային տրանսպորտի զարգացման հայեցակարգի պահանջներ, այլև հակառակը։ Պաստորեն հակասում է, որովհետեւ այս բոլոր երթուղիներից դուրս են բերել ավտոբուսային երթուղիները։ Այս զայրացած քաղաքացիները աերացիայի բնակիչներն են։ Քաղաքապետարանը փակել է թիվ 15 ավտոբուսային երթուղին եւ մայրաքաղաքի ծայրամասում բնակող այս մարդիկ կենտրոն հասնելու համար մնացել են միայն 65 համարի միկրոավտոբուսի հույսին, որից օգտվել է պարզապես հերոսություն։ Ես կոմանով կնիկ մարշուտ։ Շատ վճարելը որնա։ Ես գնում եմ Երևանի։ Ուի չիրակից կռացա ժողովրդի դարձրել։ Երբոր մի հատ վտարա լինում։ Այդ վտարի ժամանակ ես գեր բերնված եմ երթուղային տաքսիները։ Քո ինչ-որ սկսում է ստուգել։ Իսկ հիմա Ռաուդյանը Շիրակի բողոցից գալիս է բնակիչները, որ այստեղ վերջի ապան կանգարու իտեստեն մեջ կանգարի։ Հիմա դուք massiv գնալու համար քանի ինչքան եք ծախսում։ 200 դրամ հանրակիչը։ Ոչ միայն 15 երկապած, այլ ընդհանրապես ես երբ նայում ես այս երթուղիները, նկատում ես, որ եթե այս երթուղիները մի ծայրից մյուսներ քաղաքի տանում քաղաքացուն, հիմա սրանց համբերելով քաղաքացին ստիպված է այլ բան տրանսպորտով, այսինքն արհեստականորեն թե բնականորեն թանկացավ։ Երթուղին սպասարկող Երևանի ավտոբուս ընկերության տնօրենը խնդրի առնչությամբ նշում է, թե երթուղին սկսվում էր Նորքի զանգվածից, որտեղից նույն ուղությամբ աշխատող մի քանի ավտոբուս կար։ Մեր ձեռնարկության կողմից սպասարկող մի շարք երթուղիներ փակվեցին, այդ թվում նաև համար 15 ավտոբուսային երթուղին, կրկնում էր մեր ձեռնարկության կողմից սպասարկող թիվ 31 ավտոբուսային երթուղուն, թիվ 63 ավտոբուսային երթուղուն, 38 ավտոբուսային երթուղուն, ուստի նպատակահարմար չէր, որպեսզի նույն երթուղով առնվազն 70% կրկնվող երթուղու դեպքում շահագործվել նմանատիպ երթուղին։ Զրուցակիցս շրջանցում է այն հանգամանքը, որ ավտոբուսը երթուղին սկսում էր նաև աերացիայից եւ այստեղից չէր կրկնում որևէ այլ երթուղու, եթե չհաշվենք, մինչեւ Աբովյան բուրակ հասնող միկրոավտոբուսը, իսկ 15 համարի ավտոբուսը հասնում էր մինչեւ Նորքի զանգված։ Այդտեղ 15 համարին զուգահեռ միկրոավտոբուսային երթուղի կա եւ ուղևորահոսքի այն ծավալը, որ մենք ակնկալում էինք 15 համարի երթուղայինի եւ 65 համարի միկրոավտոբուսային երթուղու հետ, չունենք այդ կարգի ուղևորահոսք, որի արդյունքում որոշում կայացվեց 15 համարի ավտոբուսային երթուղին ընդհանրապես շահագործումից հանել։ Ապտեկայում գնում կինոհայրենի, դեղը առնում եմ, երկու ժամում չեմ կարան մարշրուտն ասեմ, որ գամ ասեմ երրորդ մասին։ Լիքը գալիսա լիք։ Սուսաննա Հարությունյանը Նորագավթի բնակիչ է, ամեն օր օգտվում է 38 համարի ավտոբուսից, որն այն թափից ուղևորվում է մինչև Նոր-Նորքի երկրորդ զանգված։ Կոնկրետ Նորագավի թաղամասի համար ոչ մի տրանսպորտ չկա։ Բոլորը գնում են կամ այնթա, կամ խարդուրտ։ Գալիս են արդեն լիքը ժողովուրդը, նորագավիցները ապավոր վիճակի մեջ են տրանսպորտի առումով։ Ժողովը շատ է, մեկը տրանսպորտ չկա, նորագավիցից կոնկրետ չեն կարող ստանալ։
Շաբաթ-կիրակյորերը չի աշխատում։ Իսկ տեղյակ եք ինչն է պատճառը, որ չի աշխատում։ Չէ, չեմ հարցրել ճիշտ ասած։ Ես շաբաթ օր աշխատանքի եմ գալիս ու ինքը չէ, 38 համարը չի աշխատում։ 38 ավտոբուսային երթուղին սպասարկող այս լայն ընթարցակ հարմարավետ չինական ավտոբուսների մեծ մասն այլևս այս երթուղին չի սպասարկում։ Դրանք փոխարինվել են Բոգդան Մագնիշի ավտոբուսներով, որոնք շահագործված են արդեն 10 տարուց ավելի։ Ինչքան ժամանակ է, որ նորից հներին եք անցել։ Սա է հեշտ քշելը կամ ճիշտ ասած քշելը, թե այն մյուս ավտոբուսները քշելը։ Ինչպես այն ավելի լավ է։ Սա ավելի լավ է վիդեով։ Ասենք ամեն ինչով ինձ ավելի լավ է դուր գալիս, քան սա։ Իսկ հիմա ձերն էլ պետք է փոխարինվի։ Այո։ Հա։ Լրիվ փոխվում են Բոգդանը։ Բայց ի՞նչն է պատճառ, դուք գիտեք ինչի են փոխում։ Ինչ է, սրանց ավելի շատ է, քան ստենդերը։ Նրան։ Բայց սրանց վրա որ օրինակ գազ դրվեր, ավելի ճիշտ չէ՞։ Գազ դրվածեր, գազ էլ կար աշխատող, թե ինչի անին, դա ես չեմ կարող ասել։ Մի քիչ մեծ օդ է, մի քիչ հիմա նորից փոխել են սրա, շատ ավելի վատ վիճակում։ Հանակությունը քիչ է Պարտստանստան, բնականաբար կարող է այս վիճակ ստեղծվի, որ սա իրանք ստեղծված է, սենց հաճելի է, ամեն դեպքում աշխատել լավ բան անել մարդկանց համար։ Ձեռնարկությունը նման որոշում է կայացել ելնելով իր ֆինանսատնտեսական վիճակից։ Բոգդան Մագնիշի ավտոբուսը, որը նույն քանակությամբ, նույն նստատեղով 22 նստատեղով 100 կիլոմետր վազ կատարելու համար ծախսում է 20 լիտր դիզվառելիք, իսկ Հագեր Մագնիշի ավտոբուսը նույնքան նստատեղով ծախսում է 30 լիտր դիզվառելիք 100 կիլոմետրի համար։ Կարծում եմ տարբերությունն ակնհայտ է։ Մեզ ուզում են համոզել, որ այլ ընտրանք չունեք, եթե ուզում եք լավ ավտոբուսով երթևեկել, պետք է թանկ վճարեք։ Լուծումը չինական ավտոբուսների գազով աշխատող շարժիչների տեղադրումն է, սակայն Երևանի ավտոբուս ընկերության տնօրենի ասելով 2 տարի առաջ նվեր ստացած չինական 249 ավտոբուսներից մինչև հուլիս գազով աշխատի ընդամենը 73-ը, մնացածների գազիֆիկացման համար համապատասխան գումար չկա։ Պատկերացրեք, որ մեկ շարժիչը ամբողջ սարքավորումներով 15,000 ԱՄՆ դոլար։ Ստացվում է, ինչ որ առումով քաղաքացիներն են փոխհատուցում այս ընկերության ֆինանսական խնդիրները, հարմարավետի փոխարեն ստիպված հին ու մաշված ավտոբուսներով երթևեկելով։ Արդյոք քաղաքապետարանի ֆինանսական միջոցները չեն բավարարում լուծելու իրեն պատկանող ընկերության խնդիրները։ Այդ դեպքում ինչպես հասկանալ մնացած շռայլ ծախսերը, որոնք թե զայրացնում և թե զարմացնում են երևանցիներին։ Այսօրինակ հարցերի պատասխանները ստանալու ակնկալիքով շաբաթվա սկզբին, ինչպես նախորդ տեսանյութի սկզբում, դիմեցին քաղաքապետարան, սակայն այս անգամ ևս խոստացված պատասխանը չստացանք։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Անդավաճան սերը օգնում է դիմակայել բոլոր դժվարությունները։ Մանկուց այդպես էլ ապրում է ազատամարտիկի որդի Հրազդանցի 33-ամյա Նորեր Վերդյանը։ Տխուր մանկություն, քաղցած պատանեկություն և հասուն տարիք, ֆիզիկական և հոգեկան ցավ, Արցախյան պատերազմում անհետ կորած հոր կարոտ և մանավանդ գործազրկություն։ Այս ամենը նրան հանգիստ չեն տալիս։ Պատասխանատվություն է կրում մոր, հղի կնոջ, երկու զավակի, ամուսնալուծված քրոջ և նրա երեխայի հանդեպ։ Բոլորին կերակրել է պետք։ Պատրաստ է ամեն աշխատանքի, թեև մի ոտքի թաթը հեռացված է։ Պարապությունը նրա համար չարիք է, անժամանակ ծերություն։ Հենց պարապությունն էլ թուլացնում է նորայրի կամքը, հաճախ է թաղցում, անզորության պիտանի չլինելու զգացում ունենում ու ամեն անգամ ինչ-որ լավ արարքով փորձում է ախտարել բարդույթները։ Այժմ Տաթե Մեսրոպյանի «Պարապությունը թախիցի մայր» տեսանյութը։ 33-ամյա նորայրը ազատամարտիկ Հրանտ Վերդյանի որդին է։ 10 տարեկան է եղել, երբ ընտանիքը Լեռնային Ղարաբաղի Վաղուհաս գյուղից տեղափոխվել է Հրազդան։ Սակայն հայրը մնացել է մասնակցել ազատամարտին և անհետ կորել։ Դրա մասին շատ է գրվել և ընտանիքի թոռներին պապի ոգով են դաստիարակում, որի անունը լսելիս թշնամի սարսափահար փախել է։ Իրան որպես բազմազավակ չէին էլ տանում, հերս ենց մենք բնիկ Ղարաբաղից են 92 թվին փախել ենք, եկել ենք ստեղ, դոմիկների մեջ մնում ենք, ինքը չի եկել մեր հետ։ Ինք հենց առաջի օրվանից էլ իրանք 4 աղբեր են, իրա 4 աղբերներին ասավասա ոչ մեկը ստից դուրս չեն գալիս, մեր հայրենիքը պաշտպանում ենք։ Իրանք 4 աղբերը մասնակցեցին մեր Ղարաբաղի պատերազմին, երկու եղբայրը զոհվան, հայրս մեկ էլ իրա փոքր եղբայր, երկու եղբայրը վիրավորվան, այդ վիրավորության պատճառով անցավ տարին էլ մահացան։ Դուրս եկեինք մենակ թուրքի դեմ, 4 թուրքի դեմ, այդ հովիվին
մեկել ֆերմայի ոչխարներին, ինքը թուրքի դեմերից բերել է, այդ հովիվն էլ իրան էլ, էլ թուրքերից է մի հատ է տրակտորա բերել։ Թուրքերը մականունով իրան գյալդի էին ասում, որոնց գալիս է, էլ է, ատենց ով լսում էր, գնում էր, ինքը շատ տեղ է, Վլադիմիր Բալայանի ջոկատումա կռվե, Արաբոյի ջոկատումա կռվե, վերջում եկել է մեր գյուղում ինքնապաշտպանականի ժամանակ փոխհրամանատար տարեր, այդտեղից անհետ կորել են գիշերվա, մի գիշերվա մեջ։ Ընտանիքի հոր անհետանալուց հետո ավագ որդին է մահացել, ինչից հետո ավելի են թևաթափ եղել։ Շատ դժվար եմ տանը, մանավանդ իմ մեծ տողուն, ցավը իմ համար շատ դժվար է եղել, ինքը ուրիշ երեխա է եղել, ինքը շատ չեն իմանում, ինչ-որ մի հատ ստեղծող, մի հատ բան երեխա է եղել։ Նորայրը 10 տարեկանից աշխատել է մորը, եղբորը եւ քրոջը պահելու համար։ Հիմա ամուսնացածը եւ երկու փոքրիկ ունի։ Դժբախտ պատահարի պատճառով ոտքը անդամահատել են։ Այդ վիճակում պատրաստ է ցանկացած աշխատանքի միայն թե ընտանիքի հացն ապահովի։ Տարիներ առաջ մեկնել է Արցախ եւ ոսկու հանքում աշխատելիս ընկել է հորը։ Աշխատում է Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղում, Տրմբո գյուղում։ Այդտեղ ոսկու հանք կար, այդ ոսկու հանքում է աշխատում։ Երեքսում են պահեցին աշխատանքի, վարորդ է աշխատում։ Մեքենայի անսարքության պատճառով, արգելակների անսարքության պատճառով, սամասվալանելուց ընկա բունկերը, թռավ մեղ բունկի ավտոյի մեջից, ոտքս մնաց ավտոյի տակը, տենց ես էլ հետը գնացի բունկերը, տենց ոտքս կտրվավ, մենակ օգնել են առաջի վիրահատությունը, իրանք ու վսյո, ոչ մի բանով, էլ ոչ օգնել, ոչ բան, ուտեղից սկսես պարտքեր գոյանալ։ Վիրահատությունների համար հսկայական պարտքեր է կուտակել, աշխատել մի մասը մարել է, բայց երկար ժամանակ դռնեդուռ ընկած աշխատանք է փնտրում, մանավանդ որ սպասում են երրորդ զավակին, բայց կինը թերսնումից այնքան հյուցված էր, որ 6 ամսական հղիությունը նկատելի չէր։ Ընտանիքի միակ աշխատուժը մայրը, շաբաթներ առաջ ոտքը վնասել է եւ չի կարողանում գնալ աշխատանքի։ Դիմել եմ շատ տեղեր, որ աշխատանքի ընդունում, անգործների տեղն եմ գրանցված, ոչ մի զանգ բան չի եկես, 2 տարի է գրանցված եմ, այդտեղ ամաչում, դե առաջ նորմալ ապրում էի, ոչ մի խանութից պարտ բան չի անում։ Ընդամենը ստանում 16,000 դրամ թոշակ, 30,000 դրամ որպես զոհվածի ընտանիք մերս աստանում, այդ գումարով ես գոյատևում եմ, իմ հերը ինձ լավ ապահովում, իմ հորից հետո ես 11 տարեկանից աշխատել եմ, չեմ ուրանում, գնացել եմ ֆայլա բազար, եմ կայնը գնացել ուրիշների բոստանի, որ իմ մորս օգնեմ, աշխատել եմ ուրիշի բոստանը, փոր է ուրիշի համար շինարարության գործ ա եղել, արել եմ ու բանակից հետո էլ աշխատել եմ միշտ, այս 3 տարի ա որ մենք սենց ընկել ենք, դեպոս ոտքս չկա, ես ուզում եմ աշխատեմ իմ այս ձեռքերով, իմ երեխեքին կերակրեմ, աշխատեմ իմ երեխեքին պահեմ։ Վերջերս էլ քամին տանիքն է քշել տարել, ինչի հետևանքով անձրևի խոնավությունից փոքրիկները հաճախ ջերմում են։ Հոսանք էլ ունեն տեսուչի մարդասիրության արդյունքում, պարտքերի պատճառով հաճախ է փորձել հոսանքն անջատել, բայց այս փոքրիկների աչքերին նայելով հեռացել է։ Տանիքը քամուց գնացել, բարձացել է վերանորոգելու, այդտեղ բարձանալ իշնելու ընթացքում ոտքիս տակը ճաքել է, հիմա բացված կա, գումարը չկա, որ գնամ, երեխեքը խոնավությունից հիվանդացել են, հազվում են, երեխեքին դաժե չեմ կարում հացով ապահովեմ, դա հիվանդություն է բերում, այդ հիվանդությունը հետագայում ես ոնց կարող բուժեմ, եթե աշխատանք չունեմ։ Զրույցի ընթացքում նորայրը որքան էլ փորձում էր աչքերը չոր պահել, բայց չստացվեց, հետաքրքրվեցի թե հաճախ է արտասվում, պատմեց թե մեկ էլ երբ է արտասվել։ Ախպերս իր 3 երեխուն թողեց անձամբին, պարտքերի համար հելավ գնացի Հակոցի, ես 3 ամիս անդ պահելով ասի, վարիկը տամ ասել արդեն ինձ էլ չեմ դիմանում, ասել մի բոնար ես գնամ կաշխատեմ ու բերեմ։ Հիմա աղբորդ երեխեքի դել ես պահում։ Աղբորդ երեխեքը տնդեղ են, շենքում են իրանց, այդ պաշտպանության նախարարությունը միլիոն ու կես փող տվեց, այդ միլիոն ու կեսի հրեն էլ ես այն վաղ Ռուսաստանից եկա, այդ գերեզմանոց բանը որ սարքեց, երկու սենյակ առանք, ինքը գնաց հտե է մնում, մենք էլ ստե ենք մնում, 3 երեխա ունի, ինքը ամուսնացած 3 երեխա ունի, ասա վախտեն դու մամար արել ես, հիմա ես քո համար կանեմ։ 3 ամսա տալ են, ոչ փող են տվել իրան, ոչ էլ, ինքն էլ ընդի ձանգում նեղվում է։ Նորայրը ձգտել է, փորձել, ստեղծել, բայց չի ստացվել, սակայն կա մի բան, որով իրեն պիտանի է համարում։ Գիտեմ մի հատ մեծ գործ, որ արել եմ, էտի աղբրոս գերեզմանոցը, որ սարքել եմ, էտա իմ օգնել եմ, արել եմ ամեն ինչ, աղբրոս քարը 10 տարի էր կցած չէր, 2005 թվականը կցեցին քարը։
Անկամ այս վիճակում ամուսնալուծված քրոջը թույլ չի տվել փոքրիկի հետ վարձով ապրել։ Բերել է իր տուն։ Ամոթ չեր ուզում գար։ Ես ասի, ես մեր տուննա, արի իրար հետ կմնանք, ին վիճակը տնալով բա չէ, ես գնամ վարձով կմնամ, ասի դու վարձը որդուց ես տալու, այդ երեխին էլ 5 ամսը կան էր, ձերքիդ ասի որդուց ես տալու, ես ասի քուրը երբեք չի կարա բերելնի, արի իրար հետ կապրենք, սովաս կլնենք, իրար հետ սովաս կլնենք, կուշտ կլնենք, իրար հետ կուշտ կլնենք, ինքը տենց եկավ իմ հետ։ Ճիշտ է, մայրերն են մեզ լույս աշխարհ բերում, բայց մեր երակներում նաև հոր արյունն է հոսում։ Մայրերն ամբողջ կյանքում խորտներով են փորձում մեզ պաշտպանել, բայց երբ առաջին անգամ հայրը բռնում է նորացնի անպաշտպան ձեռքը, այդ պահից մենք ուժեղ ենք դառնում։ Հայրերն են մեզ ուշ տալիս, ու որքան այն շատ է լինում, այնքան հաղթական է դառնում մեր ուղին։ Եվ անգամ եթե ֆիզիկապես հեռանում են, մեկ է, քանի դեռ արյունը տաք է մեր երակներում, նրանք մեզ հետ են և մեզ ուժեղ են դարձնում։ Նորայրն իրեն ուժեղ է զգում, բայց զավակներին ազատամարտիկ հոր ոգով դաստիարակելու և իրեն պիտանի համարելու համար աշխատել է ուզում։ Տաթև Մեսրոպյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք. Ինչի պետք է ստենդովին գոնե մի քիչ օգնենք, ձեզ չօգնենք։ Ինչու չի կարող բուժօգնություն ստանալ պետպատվերի շրջանակում։ Նման բանից չի կարող լինի։ Ֆինանսավորման չափը մնում է 500 միլիոն դրամ։ Այդ գումարը բավարար չի լինելու։ Մարդիկ պատրաստ են վճարել ցանկացած դիտ։ Երբ կընտրանքի առաջ են կանգնած։ Հրաժարվել է անվճար բուժսպասարկումից և տեղադրվել էքստենտից։ Ասեմ առաջ աստված դրանք էսին։ Անկեղծացել են ոչ բոլորը։ Տեղապատտերի գումարը վճարում է հիվանդը։ Հյուրիմացության մեջ չգցեն հիվանդին կամ խուճապի չմատնեն։ Բացառված է, որ հիվանդին ասվի մի բան, տեղադրվի մի այլ բան։ Առաջին հայացքից սա սովորական թութուն է։ Մարդը շատ արագ դրանից կախման մեջ է ընկնում։ Տարածվածություն ունեն ակումբներում։ Հաստատում էին, որ օգտագործել են սպայս։ Ավելի լավն այդ կտա։ Չի ցանկանում հիշել դրա հետևանք տհաճ վիճակները։ Քիմիական ինզիբիլից ասես սարկած կլնեին էլի։ Հասցրել են լավ ուսումնասիրել նոր թմրամիջոցը։ Ավելի ուժեղ է մոտ 10 անգամ։ Նարկոբարոններն արագ ստեղծում են այլ սպայս։ Դրանք դուրս են մնում հսկողությունից։ Ծամանին կանխել մետամֆետամինի ներկրում մեր երկիր։ Թմրանյութ է տեղափոխելու։ Պիտի լինի թմրամիջոց։ Պատրվել լուց հետո հայտնաբերվում է սպիտակ գույնի հոշիանման զանգված։ Հայաստանում հունվարի 1-ից գործում է սրտի անհետաձիգ հերիվիրահատության ծրագիրը, որի շրջանակում իրականացվում է անվճար ստենդավորում։ Ծրագրից օգտվելու հնարավորություն ունեն այն քաղաքացիները, ում մոտ ախտորոշվում է սրտամկանի սուր ինֆարկտ, երբ կա կյանքին սպառնացող վտանգ։ Հիանալի նախաձեռնություն, որին ժամանակին անդրադարձել ենք և որը պետք է թեթևացնի հատկապես սոցիալապես անապողների բեռը։ Այդուհանդերձ, ինչպես շատ ծրագրերում, սրանում ևս կան որոշ խութեր, որոնք ստվերում են պետական բյուջեով հատկացված 500 միլիոն դրամ արժողությամբ նախագիծը։ Հավանաբար թե եկեք, որ ծրագրի շրջանակում սրտանոթի մեջ կարող է տեղադրվել միայն ոչ դեղապատ ստենդ։ Ստանոցման կարգով ասեմ, որ ոչ դեղապատի դեպքում անոթի կրկին փակվելու հավանականությունը խոլեստերինի պատճառով 25-ից 30 դեղապատի դեպքում 3% է։ Ծրագիրը վերաբերում է ոչ դեղապատ ստենտներին, ու եթե հիվանդը նախընտրում է դեղապատը, ապա դուրս է մնում ծրագրից, ստորագրությամբ հրաժարվում է և միջինը 2 միլիոն դրամ վճարելու դեպքում տեղադրվում է դեղապատ ստենտ։ Այս հանգամանքը որոշ շահարկումների առիթ է դարձել, որոնց հավանականությունը չէինք բացառել նախորդ անդրադարձում։ Օրերս մեզ ազանգած քաղաքացին նշում էր, որ երբ իրեն վիրահատելու անհրաժեշտություն է զգացվել, բժիշկը առաջարկել է դեղապատ ստենդ։ Հիվանդը պնդել է տեղադրել ոչ դեղապատը, սակայն բժիշկը ասել է, որ այդ դեպքում ոչ մի երաշխիք չի տա։ Քաղաքացին նույնիսկ ոչ ռետորական մի քանի հարց բարձրացրեց. Արդյոք պետության հատկացրած գումարը փոխհատուցում է տվյալ բուժ ծառայությունը, հնարավոր է հիվանդին մերժեն անվճար ստենտավորում անել, պատճառաբանելով, թե գումարը սպառվել է, արդյոք դա չի արվում ծանոթ բարեկամին անվճար ծրագիր ներառելու համար և այսպես շեունակ։ Հարցերի պատասխաններն ու դեպքի մանրամասները Նելի Հարությունյանի խտրականության հետևանքները տեսանյութում։ Ասենք ինչի պետք է ստենդովին գոնե մի քիչ օգնենք, ձեզ չօգնենք։ Օրինակ, ես տենց եմ մարդկային առումով ընդունում եմ։ Իրավիճան գինը ես 2.800.000 Իրանի բոլորին անենք։ Առողջապահության նախարարությունում գրեթե ամեն րոպե քաղաքացի են ընդունում, որը ցանկանում է պարզել, թե ինչու չի կարող բուժօգնություն ստանալ պետպատվերի շրջանակում։ Սեփական կյանքի համար անհանգստացողին դժվար է հասկանալ, որ պետպատվերի չափորոշիչները խիստ սեղմում են այդ շրջանակը։ Ճիշտ նման իրավիճակ է նաև հունվարից հատուկ պետական ծրագրով անվճար իրականացվող սրտի ստենդավորման վիրահատության դեպքում, այսինքն երբ հստակ կյանք փրկելու խնդիր է դրված։ Այստեղ
հերթագրվել, սպասել, նման բաներ չի կարող լինի, չի գործում։ Գործում է բացառապես ախտորոշում։ Այսինքն, եթե ախտորոշված է սուր սրտամկանի ինֆարկտ ըստ էլևացիայով, նրանք ներառվում են առաջին պահին կատարում է էլեկտրոկարդիոգրամը, ապշիրնի, այսպես ասած, ինֆարկտի դեպքում։ Հիվանդը հոսպիտալացվում է եւ ոչ մի գումար չի գանձվում։ Ընդ որում, եթե այդ ախտորոշման հիվանդը ընդունվել է հիվանդանոց, հիվանդության սկզբից մինչև 12 ժամվա ընթացքում առաջին երամցակում արդեն ստենտավորվել է 405 հիվանդ։ Ապրիլին այս ծրագրով իրադություններ իրականացնող 6 բուժհաստատությունների ցանկը համալրել է ևս 4-ը, բայց ֆինանսավորման չափը մնում է 500 միլիոն դրամ, որը նախարարությունում էլ համարը սիմվոլիկ են համարում։ Իհարկե, այդ գիտենք, որ այդ գումարը բավարար չի լինելու, որովհետև ի սկզբանե չունի որևէ ֆինանսական, այսպես ասած, նախնական ինչ-որ ծրագրային դրույթներ, ինքը վերծված է ինչ-որ 500 միլիոն ծրագրից հիվանդանոցների կլինիկաները որոշակի մեծ շահույթակ ընկալել չեն կարող եւ նրանք գիտեն եւ մասնակցում են կամավոր։ Սա պատվի խնդիր է, սա պետական ծրագիր է։ Իսկ հիմա պատվի եւ շահույթի հակասությունների մասին։ Այսինքն խոսքը հիվանդի ու նրա հարազատների վրա հոգեբանական ազդեցության մասին է, երբ հանուն կյանքի փրկության մարդիկ պատրաստ են վճարել ցանկացած գին, նույնիսկ եթե խիստ անհրաժեշտությունը չի զգացվում։ Ասել եմ բանը, 1.3 միլիոն անոց ունեն, որը ծրիա դրամադրվում, բայց հուսալի չէ, այսինքն երկընտրանքի առաջ են կանգնացրել, կամ պիտի 2 միլիոն տակ, որ հուսալի ալավա, կամ 1.3 միլիոն ձերի անվճար։ Ուզում եմ չհավատալ, որ նման տես որակի խոսակցություն է եղել կոլեգ բժշկի եւ պացիենտի հետ։ Ես հակված եմ մտածելու, որ ինչ որ բան լավ չեն հասկացել։ Բայց իհարկե ասեմ, որ պետ պատվերի արժեքը 1.3 միլիոն անոցն է, այսպես ասած։ Հա, պետ պատվերի արժեքը 1.3 միլիոն տվյալ ծրագրի սահմաններում ոչ տեղապած ստենդ է տեղադրվում եւ պետությունը նրան փոխհատուցում է 700 000։ Նույնիսկ եթե նույն անոթի վրա դրվում է մեկից ավելի ստենդեր, փոխհատուցում է 700 000։ Մտածում ես, որ հանգարց, աստված ջան, մի բան լինի, հետո դու քեզ կմեղադրես, չէ՞, ուրեմն 10 կարող ես ծախես 10 առողջության համար։ Եթե նման բան կա, ես կոնկրետ մենք նման տեղեկատվություն, ես ինքը դա իհարկե ընդունելի չի, ընդունելի չի, եւ ես ընդհանուր առմամբ մեր բոլոր գոհեկաներին, սրտաբաներին, անհետացքերի սրտաբանության զբաղող բժիշկներին ուղղակի կոչ եմ անում նման բաներ չանել։ Ուշադրություն ձեռք է բերում ստենդ, բայց ստենդերի համար կան նաեւ չափանիշներ նախարարության կողմից դրված, որ դրանք պետք է լինեն բարձրակ, այսինքն արտադրանքը պետք է լինի ամերիկյան, եվրոպական, ճապոնական։ Հաջողվում է որակով եւ այդ գումարի սահմանում ստենդներ ձեռք բերել։ Այո, որակը երաշխավորվում է եւ ես ձեզ ասեմ, երամսյակային կտրվածքով նրանք առողջապահության նախարարության այդ 10 կազմակերպությունները տալիս են հաշվետվություն, թե ինչ ստենդեր են օգտագործում, այդ ստենդերը որտեղից են ներկրել, ինչ ֆիրմայի մասին է խոսքը, եթե դրանց արժանահավատությունը տեղում ուսումնասիրվում է։ Առայժմ մենք որևէ խնդիր չենք տեսել, որ ինչ-որ շատ վատ որակով ստենդներ են օգտագործվել հատկապես մեզ, այդպիսի բան չկա։ Մենք իրենց ասում ենք, որ կա ավելի լավ տարբերակ, դա դեղապած ստենդն է, բայց դա արժի այսքան գումար։ Եթե հիվանդը ինքը համաձայնում է, հրաժարվում է պետական ծրագրից, կարող է վճարել գումարը եւ տեղադրվում է նրան դեղապած ստենդ։ Մենք պարտավոր ենք զգուշացնել, այո, որտեղ կարող է հիվանդը հետո ասել, ինչի՞ չասեցիք, ես կարող եի ընտրել դեղապատ տարբերակը։ Պետական ծրագրով վիրահատվածների 10-15% հրաժարվել է անվճար բուժսպասակումից եւ տեղադրվել ստենդից, նախապատվություն տալով վճարովին, բայց սա մարդկանց չնչին տոկոսն է, որոնք ուղղակի կարողացել են հայթայթել վիրահատության համար անհրաժեշտ միլիոնները։ Մնացած 85-90% բժշկի հետ զրույցից հետո աղոթելով է մտել վիրահատարան։ Կյանք փրկող այս ծրագրի նախաձեռնողների ու իրականացնողների նկատմամբ երախտագիտության փոխարեն։ Հաստատ, օրինակ, եթե ես գնամ, կարող ես չունեմ, ես հաստատ կասեմ առաջ աստված դրեք էսի։ Իսկ հիմա ներկայացնենք սրտի անհետազգելի վիրահատության ծրագիր ընդգրկված բուժհաստատություններից մի քանիսում ստենտավորման արժեքները, որը պարզել ենք հեռախոսազրույցի ընթացքում, թեև պետք է նշել, որ անկեղծացել են ոչ բոլորը։ Ընդհանուր լրիվ անվճար է կորոնարոգրաֆիան եւ ստենտավորումը, ընդ որում ոչ դեղապատ, բայց եթե հիվանդի ցանկությամբ ուզում է հիվանդը դեղապատ ստենդ, արդեն լիարժեք դեղապատ ստենդի գումարը վճարում է հիվանդը։ Իսկ ինչքան մոտարապես, եթե վճարով է 1.8 միլիոն դեղապատ ստենդը, 1.1 միլիոն ոչ դեղապատ ստենդը։ Եվ հիմա ըստ հիվանդի որոշման կարող է մարդկա, որ դիվիճակի չի այդ գումարը, ասում է քրկեք իմ հիվանդի կյանքը, դրվում է ինչքան կծառայի, ոչ մեկ երաշխավորող չի այդ դեպքում։
Եթե հիվանդը ծրագրի մեջ ունի SPL-ի վաճա եւ ժամերը համապատասխանում է, մտնում է ծրագրի մեջ, եթե չի մտնում, ուրեմն ինքը ամբողջությամբ վճարում է։ Որ դեղապատը զոնդի հետ միացել 1.300.000, դեղապատի դեպքում 2 միլիոն։ Արգելիս հերավսով ինչեմ կարա դրամադրել, ինչ ճիշտ հասկացեք։ Կա տեղում որոշան կյանքը փրկելու իմաստով տարբերություն չկա։ Տարբերությունը միայն հերրակա պրոգնոզի առումով է, այսինքն եթե դեղապատ ստենտի դեպքում 1 տարվա ընթացքում նորից փակվելու, այսպես ասեմ, հավանականությունը ընդամենը մի քանի տոկոս է, 3-4%, ոչ դեղապատի դեպքում այդ տարեկան տոկոսը, ասում եմ, մի քանի անգամ 4-5 անգամ ավել է։ Այսպիսով հստակ է, որ ստենտը ձեռք են բերում բուժհաստատությունները։ Առողջապահության նախարարությունը երաշխավորում է անվճար տեղադրվողների որակը։ Մնում է, որ կոնկրետ բուժհաստատությունները թյուրիմացության մեջ չգցեն հիվանդին կամ խուճապի չմատնեն, պատիվը ստորադասելով շահույթին։ Իդեպ Հիպոկրատի վայ երթվյալների հանդիպելուց եւ շատերի մասնագիտական ու մյուս որակներին առնչվելուց հետո վստահության մասին շատ հիվանդներ բնականաբար մոռանում են։ Ոմանք ընդհուպ կասկածներ ունեն տեղադրված ստենտի գնի ու որակի վերաբերյալ։ Բացառված է, որ հիվանդին ասվի մի բան, տեղադրվի մի այլ բան, կամ ընդհանրապես չտեղադրվի, կամ ասվի տեղադրվել է։ Հիվանդին տրվում է այդ տուփը իր ամբողջ նկարագրությունով ստենտի, ֆիրմայի անունով, այնտեղ կա յուրաքանչյուր ստենտի համար անհատական համար, և ամեն ստենտ ունի իր գրանցումը տվյալ ֆիրմայում։ Հիվանդը կարող է նույնիսկ դիմել այդ ֆիրմային, որի ստենտը տեղադրվել է, և ճշտել, որ իր ստենտի, այս համարի ստենտը գտնվում է Հայաստանում կամ այսինքն կլինիկայում կամ գնվել է այս ժամկետներում։ Չոր կարող կայատրվել, որը ստենտը պահվում է, չեմ ինչ իմանա, եթե մարդը մի բանից չի հասկանում, ինչ կարա իմանա, որը տեղադրվեց, ասենց ասած։ Իգիտություն պետական ծրագրի շրջանակում ստենտավորվածների, բուժհաստատությունները, որտեղ վիրահատվել եք, պատասխանատու են հետվիրահատական ողջ շրջանի համար եւ էլի անվճար։ 6 ամիս հետվիրահատական շրջան, հետմիջամտային շրջանում հիվանդները գտնվում են այն կլինիկայի հսկողության տակ, որտեղ իրականացվել է բժշկական օգնությունը։ Առողջապահության նախարարությունը պարբերաբար տվյալներ է ստանում բուժհաստատություններ սրտի կաթվածով ընդունված, ստենտավորված և թերապևտիկ բուժօգնություն ստացած հիվանդների մասին։ Առաջին 3 ամիսը մենք գործարկեցինք, ալի ապետ ապրիլ ամսին, հիմա գլխավոր մասնագետի և այլ մասնագետների ներառումով մենք աշխատանքային խմբով սկսել ենք ուսումնասիրել, որովհետև նախնական էտապում ժամանակերպ պետք տալ, որ ծրագիրը մտներ կյանք, մտներ առողջապահություն։ Հաշվետվությունները վերցնում ենք, այս հաշվետվությունները գնում ենք, ասում ենք, բարև ձեզ, եկել ենք, մենք ուզում ենք այդ բոլորը տեսնենք։ Առաջին փորձնական երամսյակում եղել են արդյոք դեպքեր, երբ քաղաքացին միտումնավոր դուրս է մնացել պետական ծրագրից և սպասարկվել փողի դիմաց, կամ այնքան մոլորեցվել, որ վճարել է ինքնակամ ու նմանատիպ մյուս հարցերին, նախարարությունում խոստանում են պատասխանել 1 ամսից։ Նելի Հարությունյան, Գառնիկ Սիրիկանյան, Սուրայն։ Թերևս կարիք չկա հիշեցնելու, թե ինչ վնաս են հասցնում թմրանյութերը հատկապես երիտասարդներին, ու դա առիթ է, որպեսզի Սուրանկյունը հաճախ պատրաստի այդ չարիքի տարածման դեմ և կանխարգելման ուղղված տեսանյութեր։ Սակայն, եթե մինչև այժմ հիմնականում անդրադարձել ենք բնական թմրամիջոցներին, ապա ներկայում մեր տեղեկություններով լայն տարածում են գտնում նաև սինթետիկ թմրամիջոցները։ Որպեսզի պատկերացնեք, թե ինչ են իրենցից ներկայացնում, 2 բառով անդրադառնամ՝ բաղադրությանը։ Դրանք հիմնականում բաղկացած են քիմիական նյութերից, որոնց սինթեզման արդյունքում մարդու վրա ունենում են հոգեակտիվ, նաև թմրեցնող ներգործություն, սակայն դուրս են օրենքով և իրավական ակտերով հսկվող և արգելվող նյութերի ցանկից, այսինքն դրանց բիզնեսով զբաղվողները հաջողությամբ շրջանցում են օրենքը։ Դասական օրինակը Spice, անգլերենից թարգմանաբար համեմունք անվանումը ստացած թմրամիջոցն է, այն կարող է նաև մածու հետևանք ունենալ։ Դրա վտանգավորությունը նաև էժանգինն է, գրամը մինչև $100։ Ու պատկերացրեք, այդ թմրամիջոցը այժմ վաճառվում է նաև Հայաստանում։ Ճիշտ է, ոստիկանության առաջարկով կառավարությունը 2013-ին արգելեց Spice-ի շրջանառությունը, այդուհանդերձ։ Տեսանյութի անհրաժեշտությունն առաջացավ նաև վերջերս ազգային անվտանգության ծառայության և ֆինանսների նախարարության օպերատիվ հսկողական համատեղ միջոցառումից հետո, երբ հայտնաբերվեց մոտ $500,000 արժողությամբ սինթետիկ համարվող մետամֆետամին տեսակի 2.5 կիլոգրամ փոշենման զանգված։ Ավելոր չէ նշել, որ քրեական օրենսգրքով մետամֆետամինի առանձնապես խոշոր չափ է համարվում, ավելի քան 1.5 գրամը, իսկ ըստ վերլուծությունների սև շուկայում այդ թմրամիջոցի իրացման գինը $200-300։ Ներկայացնում եմ Արմեն Աթալյանի լաբորատորիայից DIR-ցարան հետաքննությունը։
Առաջին հայացքից սա սովորական թութուն է, իսկ սա սովորական թե է։ Սակայն ոչ այնքան բարդ քիմիական ռեակցիայի շնորհիվ այս երկուսն էլ կարելի է վերածել ծխախոտային խառնուրդ անմեղ անվանումը կրող թմրադեղի կամ նույն ինքը սպայս։ Այս թմրամիջոցն անցած տարիներին արագ տարածվեց աշխարհում ու հասավ Հայաստան։ Կան լուրեր, որ այն արդյունաբերական մասշտաբներով արտադրվում է Չինաստանում ու նպատակաուղված ծրվում աշխարհով մեկ։ Սպայսի հատկանշական կողմն այն է, որ մարդը շատ արագ դրանից կախման մեջ է ընկնում։ Նարկոլոգիական հանրապետական կենտրոնում բուժվում են նաև այս թմրամիջոցն օգտագործողները, գլխավորապես երիտասարդներ։ Բոլոր սինթետիկ թմրամիջոցները համարյա տարածվածություն ունեն ակումբներում, որտեղ հիմնական օգտվողները երիտասարդներն են, օգտագործում են տարբեր ձևերով ծխելու ձևով, խմելու ձևով։ Սպայսը հնարավոր է այսպես ասած նստեցնել ցանկացած կրիչի, ասենք թեյի, թութունի կամ նույնիսկ թղթի վրա։ Լինում է նաև հեղուկ և փոշի տարբերակով։ Թեյերի մեջ լցնում են այդ քիմիական նյութերը, որը մարդիկ չգիտեն թե են խմում, թե ինչ։ Միգուցե եւ գիտեն, բայց ամեն դեպքում դեպքեր են եղել, որ չիմանալով խմել են ու վերջում հայտնվել են այդպես վիճակում, որ հասկացել են իրենք թեյ չխմեցին սովորական։ Նարկոլոգիական կենտրոնում մետադոնային բուժման ծրագրի շրջանակում օրական հարյուրավոր թմրամոլ անվճար մետադոն տեսակի թմրադեղ է ստանում։ Նրանցից շատերը մեզ հետ զրույցում հաստատում էին, որ օգտագործել են սպայս։ Գնացի Ռուսաստան, դենգենես գիտեմ, որ պլան եմ ծախել, տեղյակին էլի։ Ասին ավելի քես թույն բան առաջարկենք, ավելի լավ կայֆ կտա։ Օգտագործեցի, հետո իմացա, որ անոնց սպայս էր, որ ծախեցի, ավելի լավ սկսեց կայֆ տալ, ավելի հաճելի էր, ոնց որ օրինակ որ ավտով հետո հետ էին գալի կլուբից, ոնց որ ավտոյի մեջ չէր, ոնց օդով հետ էին, ոնց ասենք, ոնց աշխենի, օրինակ ոնց որ ես քայլեմ, ոտերս առանձին քայլեր, ես առանձին քայլեի, գլուխս ուրիշ տեղն էր, ես ուրիշ տեղ։ Սա սկզբում, հետո արդեն լուրջ առողջական խնդիրներ ունեցա, պատմում է մեր զրուցակիցը, որն այլևս չի ցանկանում հիշել դրա հետևանք տհաճ վիճակները։ Պլանը գիտեի, մաքուրը անառատ մենք ենք սարկում, ենք քաշում, իսկ եսի չգիտեի ինչ ցա սարկած։ Քիմիական ինզիբիլից ասես սարկած կլնեին էլի, երևի դրանից էր, որտեղ աշխենի էր, մոտը չգինեմ։ Սպայսը համարվում է մահաբեր թմրամիջոց, որովհետև կարճ ժամանակում այնպիսի հոգեկան խանգարումներ են առաջանում, որ ուղղակի մարդը դառնում է կենթանի, անոթների սպազմ է լինում, որից հետո կարող է լինել իշեմիկ ինսուլտ, կարող է լինել ուղեղի արոնազեղումներ։ Ոստիկանության կողմից սպայսի հայտնաբերման դեպքում այն ուղարկվում է փորձաքրեագիտական վարչություն, այստեղ արդեն հասցրել են լավ ուսումնասիրել նոր թմրամիջոցը։ Իրենց ազդող հատկություններով նմանվում են կանեպի ազդող նյութին տետրահիդրոկանաբինոլին, բայց նրանց ազդեցությունը միավոր քանակի ազդեցությամբ ավելի ուժեղ է, մոտ մի 10 անգամ։ Վարչություն բերված զանգվածը սպայս է, թե ոչ, պարզվում է լաբորատոր մի շարք գործողությունների արդյունքում։ Ներկայացվել է փորձակնության լուսական զանգված, որը ենթադրում ենք, որ հնարավոր է իր վրա արհեստականորեն նստեցված կարգով կրի սինթետիկ թմրամիջոց սպայս ժարգոնային անվանումը։ Նախապես արդեն առանձնացրել եմ մեթանոլը որոշակի քանակությամբ, կոնկրետ այս պարագայում 1 մլլիտր ծավալով մեթանոլը լցնում ենք վրա, սպիրտ այրոցի բոցի վրա, տաքացնում ենք մինչև եռման սկիզբ, պահում կես ժամ։ Հատուկ տեխնիկայի միջոցով որոշ ժամանակ անց համակարգիչը տվյալներ է ստանում, որից հետո արդեն պազ է դալում, սպայս է թե ոչ։ Այստեղ հստակ երևում է, որ մի շարք կոմպոնենտներ կան, և կոմպոնենտներից մեկը ելքի ժամանակը 12:35 հանդիսանում է հետևյալ միացությունը, որը համաձայն IPCC ինֆորմացիոն տեղեկատվական ծրագրի հանդիսանում է սինթետիկ կանաբինոիդ, այսպես կոչված սպայս։ Այսինքն տվյալ բուսական զանգվածը արհեստականորեն իր վրա նստեցված պարունակում է սինթետիկ թմրամիջոց։ Սպայսերի մասով, սակայն, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կա մի խնդիր։ Օրինակ, եթե օրենսդրորեն արգելված է, ասենք, սպայսի մի տեսակ, որի մոլեկուլն ունի ահա այս կառուցվածքը, նարկոբարոններն արագ ստեղծում են այլ սպայս, որի մոլեկուլն ունի մի փոքր այլ կառուցվածք, և ուրեմն դեռ արգելված չէ օրենքով։ Մինչ իրավապահները հայտնաբերում ու թմրադեղերի շարքին են դասում այս մեկը, շուկայ է գալիս նորից օրենքով չարգելված նոր սպայս։ Նյութը մինչև իհայտ չգա, շուկայում չհայտնաբերվի, սև շուկայում հնարավոր չի նրա վերաբերյալ որևէ ինչ որ բան կատարել։ Որպեսզի օրենքով դա արգելվի և հնարավոր լինի դրա դեմ պայքարել, դա նախ և առաջ պետք է հայտնաբերվի, ուսումնասիրվի, դրանք պետք է ներառվել համապատասխան ցուցակներում, ցանկերում, որ դառնան հսկվող նյութեր։ Եթե ամեն ամիս նոր նյութ է սինթեզում և նոր ինչ-որ նյութ է հայտ գալիս, հետևաբար մոտակա ինչ-որ ժամանակահատվածում դրանք դուրս են մնում հսկողությունից, մինչև որ արդեն ձեռնարկվում են միջոցառումներ,
նմանատիպ նյութերը ներառելու ցանկում։ Մյուս սինթետիկ թմրանյութերի մասով ամեն ինչ այսքան բարդ չէ։ Ամֆետամին, մետամֆետամին, սրանք ծանոթ են հիմնականում թմրամոլների ավելի երիտասարդ սերնդին։ Նարկոլոգիական կենտրոնի մեր զրուցակիցն այս թմրամիջոցից ևս փորձել էր։ Պորշա գնացի ես, մի օր գնացի գլուխ պլան է քաշի գնացել էի ցկում եմ բանյան պարում եմ դժում եմ տաբլետկա էին խմում ու ինձ էլ առաջարկին տաբլետկա ասին էսի ամֆետամինա ու խմեցի փողի էներգիա էր տվել մեջս ասես մեսամ ուժ ես գում էներգիա ես գում ոնց որ այն տիպի տպավորությունը որ ամեն ինչ կարամ անեմ մի օր էլ խմեցի տոլի դեղը լավը չէ տոլի պերեդոս տվեց հայայա մեռնելու վրա էի ասես ասեմ լավակողս մարդիկ կային հենց այդպես բան ապրել էին տեսել էին փրկին կյանքս։ Մետամֆետամինի կամ նույնինքը կրիստալը Հայաստանում բավական թանկ արժի՝ գրամը 200-ից 250 դոլար։ Հասկանալի է, թե ինչ գումարներ կաշխատեն այս սինթետիկ թմրանյութից Հայաստան ներգրողները։ Ֆինանսների նախարարության նախաբաստողային հսկողության վարչության պետ Վահրամ Գուրողյանը մոնիտորների վրա ցույց է տալիս, թե ինչպես են իրենց աշխատակիցները ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների աջակցությամբ հայ-իրանական սահմանին կանխել մետամֆետամինի ներկրում մեր երկիր։ Իրանի քաղաքացին հատում է հայ-իրանական սահմանը։ Հստակ կասկածներ ունենք եւ օպերատիվ տեղեկություններ, որ Իրանի քաղաքացու թե ուղեբեռում, թե իր վրա, դա հետագայում է պարզվում, որ թմրանյութ է տեղափոխելու։ Կատարվում է Իրանի քաղաքացու զննումը։ Իրան շատ հանգիստ է պահում, շատ ինքնավստահ, բացարձակ ոչ մի լարվածություն չկա։ Անձնական զնությամբ ոչինչ չի հայտնաբերվում, ճամպրուկում էլ ոչ մի կասկածելի բան չկար, բայց կային օպերատիվ տվյալներ, պիտի լինի թմրամիջոց։ Գործիքի միջոցով պատրվելուց հետո հայտնաբերվում է սպիտակ գույնի փոշիանման զանգված։ Արդյունքում պարզվեց, որ Իրանի քաղաքացին նախապես ճամպրուկի մեջ թաքստոցեր պատրաստել, որպեսզի թմրանյութ տեղափոխեր Հայաստանի Հանրապետություն։ Նարկոբիզնես կազմակերպողները խորամանկ են եղել, բավական բարդ է նման թաքստոց բացահայտելը, բայց Գուրողյանը հիշում է էլի մի դեպք, երբ մետամֆետամին տեղափոխողները լավ զոր էին տվել իրենց երևակայությանը բերը սահմանից բարեհաջող անցկացնելու համար, այստեղ էլ պլանները ձախողվել էին մաքսավորների ինտուիցիայի արդյունքում։ Մեղրի մաքսակետում մեր աշխատակիցների կողմից զննմանը ենթարկվել երկու իրանի քաղաքացիների ուղեբեռը, որոնց ճամպրուկի մեջ եղել է սրբիշներ, որոնց սովորականից բավականին ծանր են եղել, 6 կիլոգրամ 850 գրամ մետամֆետամին տեսակի թմրանյութ, որը չորացված վիճակում եղել է սրբիչի մեջ։ Նախապես սրբիչը թրջել էին մետամֆետամինի լուծույթի մեջ, չորանալուց հետո դարձել էր ընդհանուր զանգված։ Ընդհանուր առմամբ մաքսավորները նախորդ տարիներին մոտ 12 կիլոգրամ մետամֆետամին են արգրավել սահմանին։ Այս գործում համագործակցել ենք եւ ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության հետ, ասում է Վահրամ Գուրողյանը։ Արմեն Աթալյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կանդիպենք քիչանց։ Հիմա որ ես BMW-ին եկ նայեմ ինչ է կզգում։ Օպա, ուղիղ ոչ ավել, ոչ պակաս հանգրվանում դեբետում։ Աժդահա գազելին այսօրը գցել է Միացյուրնի Կիան։ Սենց զրլամա խաշմերուկներում միանշանակ ինչ-որ բան պնդելը ճիշտ չէ։ Մուսալերը ապրիլի 26-ին դիվադաթար էր եղել։ Հիասա ում ինչ ես ասում։ Երկու մեքենաների արանքում է մնացել երկրորդ կուրսի ուսանողի այդ խեշ տղեն չհասցրեց բազմել մարսպետական բազկաթորին։ Մի ժամ կետա, այ անաստվածներ, նույժելի այդքան տականք եք։ Հետյոտը ճանապարհ անցել է չթույլատրված հատվածով, վարդը փախստի չի դիմել։ Հարուցվեց քրական գործ սպանության հոդվացի հատկանիշներով։ Ուր ենք հասել։ Այս կերպ կարձագանք էին շատերը Աբովյան փողոցի ՍԱՍ սուպերմարկետի մոտ ապրիլի 27-ի կատարվածին տեղեկանալուց հետո։ Ու դա բնական է, քանի որ մարդաշատ այդ վայրում անհայտ անձը դեռևս չպարզված հանգամանքներում կրակի արձակում սուպերմարկետի մոտ կայանված Մերսեդեսի ուղությամբ։ Ու երբ մտածում ես, որ շպատական գնդակի զոհ կարող են դառնալ նաև երեխաներ, զայրույթդ հազիվ ես զսպում։ Նաև զարմանալ կարելի է, թե ինչպես մարդաշատ վայրում չեն տեսել կրակողին, երբ ոստիկաններն ու քնիչները դեպքի վայրում հավաքվածներից փորձել են պարզել, արդյոք կրակոցի ձայն լսել են կամ տեսել կրակողին, պատասխանը բացասական է եղել։ Ակամա հարց է առաջանում, իսկ գուցե վախն է պատճառը, որ մարդիկ խուսափում են տեսածի մասին խոսել։ Ու եթե իրավապահները կար ժամանակում չհայտնաբերեն դուխով տղուն, ապա շարունակելու ենք ունենալ այն, ինչ ունենք։
Երևանի վտանգավոր համարվող փողոցների մասին շատ են խոսել։ Այնպես է ստացվել, որ վտանգավորներից են հիմնականում արագընթաց և նեղ փողոցները, որտեղ լինում են առավելագույն թվով պատահարներ։ Այդ տեսանկյունից անցնող շաբաթը ևս բացառություն չէր, ու չհաշված մահվան ելքով վրեերթերն ու վթարները ամենախոշորն արձանագրվեց Սարալանջի Տերյան փողոցների խաչմերուկում։ BMW-ի և Gazeli բախման հետևանքով հիվանդանոց տեղափոխվեց միանգամից 9 հոգի, 8-ը Gazelum են եղել։ Մեղավորը նախնական տեղեկություններով եղել է BMW-ի վարորդը, քանի որ դուրս է եկել հանդիպակաց գոտի և չի հասցրել արգելակել։ Սարալանջի փողոցով երթևեկ կողները կհաստատեն, որ այն համատաբար նեղ է ու երկար, դանդաղ ընթացքից հոգնած վարորդի նյարդերը կարող են տեղի տալ։ Սկոն եղեք և հիշեք, լավ է մի քանի րոպե ուշանալ, քան հայտնվել հիվանդանոցում։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները, Գագիկ Շամշյանի ուշ բայց անվտանգ տեսանյութում։ Այն մարդ, որ ասում են մարդուն ինչ լինում է, իր խելքից է լինում, շատերը ընդդիմանում են, մեջբերելով ճակատագրի գործոնը։ Դե հիմա խնդրում եմ ասել, թե ներկայացվելիք վթարում ճակատագրի ինչ կապ ունի, չեմ սպասի պատասխանին ու միանգամից կասեմ, ոչ մի կապ էլ չունի։ Հիմա որ ես BMW-ին եք նայում, ինչ է կզգում, նման պատկերի ամեն օր չէ, որ ականատես կլինես։ Սակայն մինչ էլեկտրասյունը տապալելն ու ծառին գրկախառնվելը, BMW-ի վարորդը հասել է նաև վիրավորել 40-ամյա Մայնա Պետրոսյանի Նիսանին։ Ես պահանջում եմ, բացածը գցենք էսում, էլի։ Լավ, միթե BMW-ի վարորդին խորթ է ջենթլմենական հասկացությունը։ Հիմա կասեք, թե ես ինչ Շամշյանը անընդհատ ասում BMW-ի վարորդ, ինչու չի նշում անուն ազգանունը։ Ասեմ, ժողովուրդ ջան, բանն այն է, որ Այվազովսկի փողոցում գիշերը ժամը 1-ին տեղ ունեցած այս վթարի մեղավոր մեքենայից դուրս են բերել միայն վիրավոր 26-ամյա Սարգիս Սարգսյանին, բայց միանշանակ պնդել, որ ինքն եղել ղեկին, կարելի կլինի միայն նախաքնությունից հետո, քանի որ բազմաթիվ են եղել դեպքերը, որ վարորդը ծածուկ-ծածուկ լքել է դեպքի վայրը։ Խիստ կասկածներ կան, որ այս աննորմալ վթարի հեղինակը նույնպես կարող է գտնված լինի աննորմալ վիճակում, այլապես դժվար է գտնել նրա արածի տրամաբանությունը։ Միակ սփոփանքն այն է, որ զոհ չունեցանք, թեպետ այս տեսարան դիտելով նման կարծիք չէր կազմի։ Հիմա տեսեք, թե որտեղից են դուրս բերում մետաղի այս ջարդոնը, որը աղջիկ ժամանակները կրել է Հյունդայի անուն, ճիշտ է, դեպետ գետից, որ նի դեպ վերջին ժամանակներում հաճախ է իր հյուրընկալ գիրկ բացում տարատեսակ ջարդոնների առաջ։ Հերթական անգամ այս գետի հյուրընկալության մեջ համոզվեցինք ապրիլի 27-ին, երբ առավոտ կանուխ Գորիսի բնակիչ 29-ամյա Արթուր Բաղդասարյանը տարիքը միտումնավոր նշեցի, որ հանկարծ չշփոթեք օրինաց երկիր կառուցողի հետ, կորցնում է մեքենայի կառավարումը, դուրս գալիս երթևեկելի գոտուց և օպա, ուղիղ ոչ ավել, ոչ պակաս հանգրվանում դեպետում։ Մեքենայի մեջ եղել են նաև 3 ուղևոր, որոնք տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Ալավերդու բժշկական կենտրոն։ Ով ինչ ուզում ասի, բայց կարծում եմ, որ վթարի պատճառը կրկին մարդու ֆիզիոլոգիան է։ Արդեն ասացի, որ դեպքը եղել է առավոտ կանուխ, ավելի ստույգ ժամը 6:30-ի սահմաններում, ու չի բացառվում, որ 29-ամյա վարորդի աչքը ղեկին կպած լինի։ Ախր այն կերներ ջան, 1000 ենք ասել, որ նման դեպքերում մեքենան պետք է կող քաշել ու մի քիչ ննջել։ Կտեսնեք, թե ինչպես եք թարմանում։ Վիրավորներին էլ առողջություն, աչքից նրանք էլ են քնած եղել։ Այս դեպքում դժվար թե քնած եղած լինեն, բայց որ կրկին զգոնության պակաս է եղել, էլ չեմ ասում, որ ճանապարհային երթևեկության կոպիտ խախտում հաստատ է։ Առասարակ Դավիթաշեն 4-րդ հաղամասում գտնվող վինի թուխի դիմացի այս հատվածը իրավամբ կարելի է անվանել գլխակեր։ Հիշում եք այն դաժան դեպքը, երբ մահացավ 25-ամյա երիտասարդ արեստավորը, այն նույնպես այս հատվածում է եղել, քանի որ շատ հաճախ գլխավոր մայրուղի դուրս եկող մեքենաների վարորդների տեսադաշտը սահմանափակ է, մինչդեռ վերևից մեծ արագությամբ մեքենաներ են իջնում ու խնդրեմ։ Ուշագրավն այն էր, որ Աժդահա Գազելին այսօրը գցել էր Մինացյուրնի Կիան, բայց Սոժե Գազելի գաբարիտները գոնը մի օգուտ տվել են։ Նրա վարորդ 40-ամյա Վահան Խոչիկյանը ոչ միայն ողջ էր մնացել, այլև լուրջ վնասվածներ չուներ։ Լավ էլ պրծել էր նաև Կիայի վարորդը 28-ամյա Արամ Ավետիսյանը։ Սա լուրջ ազդակ է իրավասուներին այս տեղանքում անհրաժեշտ միջոցառումներ իրականացնելու համար։ Ասենք մոտ 100 մետր ներքև գտնվող արագաչափը մի քիչ բարձրացնել վերև ու նման այլ քայլեր, թե չէ տենց ոնց կլինի։ Այս տեղանքը արդեն մեզ համար դարձել է հոգեհարազատ։
Իսկ հիմա Lady and Gentleman, թույլ տվեք տեղափոխվել Արգավանդի Խաշմեր, որտեղ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, մշտական գրանցում եմ հանել։ Չկա գետ մեկ շաբաթ, որ չանմացնեմ գոնե մեկ վթար։ Հերթական այցս ապրիլի 25-ին, ժամը 23:40-ի սահմաններում էր, որտեղ ականատես են գերմանական տիտանների BMW-ի և Mercedes-ի մենամարտին։ Առաջարկում եմ դիտել Բախման պահը, որից հետո միասին վերլուծենք այն։ Տեսակ, թե ինչպես Մերսեդեսը Բախումից հետո դուրս եկավ երթևեկելի գոտուց և մասամբ հայտնվեց հողացած գոտում։ Դե հիմա խնդրում դուք ձեր մեջ հասկացեք, թե ով է մեղավոր։ Ես, որ զերս կմնամ մտքիս գոհարները շարադրելուց, քանի որ սենց զրլամա խաշմերուկներում միանշանակ ինչ-որ բան պնդելը ճիշտ չէ։ Հիմա արդեն տեսնում եք Բախման հետևանքները։ Հարվածն այնքան ուժգին էր, որ Մերսեդեսի առջևում նստած ուղևորը, ինչպես տեսնում եք, գլխով հարվածել է դիմապակուն, ու ոչ միայն նա է տեղափոխվել հիվանդանոց, այլև ևս երկու հոգի։ Բարեբախտաբար մեր ունեցած տեղեկություններով նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ինչ պետք է քաղեն վարորդները ներկայացված կադրից, այո, որ այս կարգի խոշոր խաշմերուկներում Վիժիվանյայի լավակույն ձևը փոխզիջումն է, և 7 չափիր մեկ կտրիր ոսկե տրամաբանությամբ առաջնորդվելն է։ Այս էլ նույն ճամփի վրա, հերոսական տեղանքի անուն կրող այս գյուղը, Բուսալերը, ապրիլի 26-ին դիվադադար էր եղել, ու ոչ միայն այս ահավոր Բախման ձայնից, այլև տեսարանից։ Հեշտ չէ պատկերացնել, որ ամեն կիրակի հեռուստացույցով դիտած այս կարգի կադրը մի օր էլ իրենց մոտ եմ նկարահանելու։ Վթարի ականատեսները կարկամած են, ու թերևս այդ պատճառով հրաժարվեցին պատմել կատարվածի մասին։ Իսկ կատարվել էր հետևյալը. Օրը ցերեկով իրար էին բախվել Opel-ն ու 06-ը։ Ու հարվածն այնքան ուժգին էր եղել, որ Opel-ը շրջվել էր։ Միայն երջանիկ պատահականությամբ եւ օպերատիվ ծառայությունների օպերատիվ գործողությունների արդյունքում հնարավոր եղավ խուսափել զոհերից։ Մի վիրավոր սրանը։ Հրաշք է, բայց։ Նախ պետք է առանձնացնեմ Էշմիածնի հիվանդանոցի և քաղաքացիների աշխատանքը, որոնք միահամուռ ուժերով վիրավորներին դուրս են բերել մեքենաներից և տեղափոխել հիվանդանոց, ապա նաև փրկարարների աշխատանքը, որոնք դեպքից կար ժամանակից հասնելով նշված վայր անմիջապես հոսանքազրկել են մեքենաները, դադարեցրել գազի արտահոսքը և կատարել ճանապարհի լվացման աշխատանքները։ Ասել եմ ու կասեմ, եթե բոլոր վթարների դեպքում նման համագործակցված աշխատանք լինի, ապա հնարավոր կլինի զոհերի թիվը էականորեն նվազեցնել։ Հետ, ընգեր, հետ, հետ, այախ պետ։ Այդ աչը գորը դուրս է գալում։ Իսկ հիմա անդրադառնամ Մայրաքաղաքի Սարալանջ և Տերյան փողոցների խաշմերուկում տեղի ունեցած աղմկահարույց վթարին։ Այս Սարալանջի փողոցը, որտեղ նույնպես գործերի բերումով հաճախակի եմ լինում, իսկական պատուհանս է դարձել վարորդների համար։ Հարց չկա, այն բավականին բեռնաթափեց Մայրաքաղաքի երթևեկությունը, բայց տնաշեն նախագծողներից որևէ մեկի մտքով չէր անցել, որ կարելի է մի քիչ ավելի ընդարձակ սարքել այդ փողոցը։ Կարծում եմ անցել էր, պրոստը պիտի քանդեին նաև շրջակա տները, բայց հաստատ բնակիչներին այնպես փող չեն տվել, որ նրանք էլ սիրահոժալ լքեին պապական օջախները, ու դրա հետևանքով բանկները ստեղով անստող վարորդներն են քաշում։ Ունենք խոշոր ավտովթար վիրավորներով շտապ մոտենալ նշված հատված և ապահովել շտապօգնության և հրշեջ ծառայության աշխատանքները։ Վիրավորներ տարան քանի հոգու։ Բավական է մեքենայի կորպուսի 1/3-ը դուրս գա հանդիպակաց ու վթարը պատրաստ է։ Նման տասնակ վթարներ եմ այստեղ ֆիքսել, եւ այս մեկն էլ եկավ ապացուցելու փողոցը նախագծողների կիսատ պրատությունը։ Այս անգամ BMW-ի վարորդ 25-ամյա Գրիգոր Դոյդոյանին արդեն են տեղի տվել, ու մի քանի կիլոմետր դանդաղընթաց շերտվեկելու մոլուսկով տարված վերջինս փորձել է վազանս կատարել, բայց փորձը փորձանք է դարձել ու լաբավոյ բախվել է հանդիպակաց գոտով ընթացող մարդատար գազելին։ Կարևոր կյանքների վտանգ չի սպառնում։ Հենց գազելի առկայությունն էր պատճառը, որ հիվանդանոց տեղափոխվեց միանգամից 9 հոգի, այդ թվում 2 մեքենաների վարորդները և 2 ամյա երեխա։ Շտաբօգնության բրիգադների հոսքերը չէր դադարում, ու կրկին փողոցի նեղության պատճառով մի կերպ էին հասնում դեպքի վայր։ Ընդ որում, վիրավորներից մի քանիսին դուրս են բերել քաղաքացիները, իրենց անձնական մեքենաներով էլ տեղափոխել հիվանդանոց։ Այդ էլ բավարար չէր, մի հատ էլ հետաքրքրասեր վարորդներն էին իրենց անհատ ցանկությունը բավարարելու նպատակով խցաման պատճառ դառնում։ Մի խոսքով Սոդոմ Գոմոր։ Լավ, նեյուժելի նախագծողները
բոլորը չեն հասկանում, որ փողոցի բնականոն աշխատանքի համար պետք է նաև անհրաժեշտ ենթակառուցվածքներ հաշվի առնել։ Թե հասա ու ինչ ես ասում, բխիթարվենք նրանով, որ վիրավորներից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Ոչ պակաս խոշոր և դրամատիկ իրադարձություններ էին ծավալվել մայրաքաղաքի սրտում, Աբովյան փողոցում, ապրիլի 25-ին, ժամը 15:40-ի սահմաններում, թեպետ բարերով նկարագրելու չէ, սակայն մի կերպ փորձեմ ներկայացնել, թե ինչ ինչոց էր։ Տեսնում եք այս 7-րդ և Q-րդ Մերսեդեսը, որը բարձ բուն իմաստով չարաբաստիկ այդ օրը վստահվել էր Մոսկվայի տուրիզմի և սերվիզի համալսարանի ուսանող 20-ամյա Արմեն Մուրադյանին։ Կաթը շուրթերին դեռ չչորացած, ոչ տանում, ոչ բերում է, ընթանում է ճանապարհի մայթի մոտ կայանված 40-ամյա Արտակ Ադամյանի Toyota-ին, վերջինս էլ առաջ շարժվելով բախվում նույն հատվածում կայանված 40-ամյա Գրիգոր Ղուկասյանի Range Rover-ին, այն էլ իր հերթին հարվածում 47-ամյա Աղասի Վարպետյանի Nissan-ին։ Իսկ հիմա ուշադրություն, Toyota-ի և Range Rover-ի ընդհարման ժամանակ երկու մեքենաների արանքում է մնացել Երևանի Պետական Համալսարանի Սոցիոլոգիայի ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանողի Երիտասարդ աղջկան առաջինը օգնության են ասել քաղաքացիներն ու բժիշկ Արա Բաբլոյանի որդին։ Հիմա տեսնում եք, թե ինչպես են նրանք ու դեպքի վայր հասած բժիշկները նաիրային տեղափոխում շտաբօգնության մեքենա։ Մեր ունեցած տեղեկություններով երիտասարդ աղջկա վնասված ոտքը այնպիսի վիճակում է, որ բժիշկները չեն բացառել մի քանի վիրահատության հնարավորություն։ Алло. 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 Թեպետ այս դեպքում մեղավորները փնտրելը երկրորդական հարց է, առավել եւս որ պարզից էլ պարզ է, որ գլխավոր ճակերտավոր հերոսը Մերսեդեսի ուսանող վարորդն է, այդուհանդերձ չեմ կարող չկենտրոնանալ եւս մի փաստի վրա, մասնավորապես այս Toyota-ի, որի վրա բացակայում են համարանիշները եւ որն ամենակարևորն է, կայանված է եղել չթույլատրելի հատվածում, ու այս ամենի արդյունքում տուժեց երիտասարդ աղջիկ։ Մեղավորների պիտակավորումը թողնում եմ ձեր երևակայության վրա։ Մի պահ հեռանանք վթարներից և տեղափոխվենք Կոտայքի մարզի նոր գյուղի վարչական տարած։ Անվանումը հաստատ չափազանցված է, հեչ էլ նոր չի, ավելին, տեղի ունեցածից հետո դարձավ հուշ, իսկ տեղի էր ունեցել խոշոր ձնալ, որը գյուղացիների ասած գետիկ կոչվող գետին քարտ բլանշ էր տվել, ավելի քան 15 տուն ավերելու համար։ Էստե 50 սանտիմ կարտ։ Էտի էտի լցած, ատի լցած, այն դե։ Այն հենց արդեն օլնիկա։ Այն է։ Պարկսախ բերք ան դրա։ Այն ջրի տակը լրի բերք։ Ջուրը այդտեղ որի թունը չկա, էլ լսվել է, դες լսվել է գոմը, սկզբից լսվավ գոմը, այտենց էլ լցին, սա եկար լսվում, սա սա։ Մինչև այն լույսը վեր վառվում է, մինչև այն թունը լսված է սա։ Ինչ անեն խեղճ գյուղացիները, ինչպես պայքարեն բնության դեմ, երբ անգամ իրենց կողքին էր Կոտայքի նորաթուղ մարզպետ Կարապետ Գուլոյանը։ Այդ խեղճ տղեն չհասցրեց բազմել մարզպետական բասկաթորին ու ծանոթանալ սելեկտրին, ու խնդրեմ, ոչ քուն ունի, ոչ հանգիստ, ընկած ղեկավարում էր ծանր տեխնիկան եւ մնացած աշխատանքները, որ ջրի հունը կանգնի, ջուրն էր լսվել էր ոչ միայն տները, այլև գոմերը։ Լավ է, գյուղացիները հասցրել էին անասուններին դուրս բերել, թե չէ մեկ էլ մարզպետը պիտի մտածեր, թե ինչպես կոմպենսացնել անասնան գլխականակը կորսրած գյուղացու դարդը։ Թե ինչքան է կազմում բնության հասարակ վնասի չափը, դժվար է ասել, բայց որ խերճերը առանց այն սոցիալական այս պայմաններում լավ քաշվան, փաստ է։ Մեսի, էս մի ժամ կետա։ Այսի բդի մաքրվի, տեսես, եթե ժամ։ Հասա գալենա, տրակտորը հույսում են Գորդայանն էլ մաքրի։ Միշտ կներկայացնեմ ողբերգական ելքով երկու պատահար, անդրադառնամ կրկին Աբովյան փողոցում բանուկ ժամին եւ վայրում խորհրդավոր կրակոցին։ Այնքան ան ռամսերը խախտել, որ թասն ու չորը խառնել են իրար ու ոչ տարել, ոչ բերել, երեկոյան ժամը 10:20-ի սահմաններում ՍԱՍ սուպերմարկետի դիմաց կրակել են ոչ մի բանով աչքի չկնող Մերսեդեսի վրա։ Չգիտեմ ով է։ Կարա։
Այ անաստվածներ, նույժելի այդքան տականք եք, որ հաշվի չեք առնում երեխա, տարեսկին, հաշմանդամ, բա որ անցորդներից մեկին կպներ, ոնց եք աստծո առաջ ներկայանալու, սրանց նմաններին պետք է ոչ թե միանգամից սատկացնել, այլ տանջամա անել, ինչպես արվում է մի շարք երկրներում, իսկ որ արձակված գնդակը կարող էր նաև անցորդին կպնել, պետք չէ բացառել, քանի որ կրակված գնդակը հայտնաբերվեց Մերսեդեսի միջից, ասել է թե ծակող գյուլա է եղել։ Ումինչ իրավապաները բավականին բարձրաստիճան սպաների ղեկավարությամբ ուսումնասիրում էին տեղանքը, փորձում էին պարզել, թե ինչ հրազենից է կրակվել, ասացի անցորդներից տեղեկանամ, թե տեսել են արդյոք կրակողին և առհասարակ կատարվածի հանգամանքներից։ Ի զարմանս ինձ բոլորը առաջնորդվում էին, ոչինչ չեմ տեսել, ոչինչ չեմ լսել սկզբունքով։ Նույն պատասխանը գոնե իմ ներկայությամբ ստացան նաև իրավապաները։ Մտածում եմ, կարող է մարդիկ վախեցած են, ասում են, բա որ հիմա պատմեմ, հետո տերս ո՞վ է լինելու, ժողովուրդ ջան։ Մի վախեցեք, պատմեք իրականությունը, ձեր անվտանգությունը հաստատ երաշխավորված է, պատմեք, որ արարքը կատարած տականքը կամ տականքները ստանան այն, ինչին արժանի են։ Երկար ժամանակ մտածում ենք, ներկայացնենք այս վրայերթը թե ոչ։ Շատեր են տեսանյութից հետո զանգարում և ասում, թե ինչու ենք ներկայացնում վրայերթերը, որոնք ողբերգական ավար չեն ունեցել։ Հետիոտը ճանապարհ անցել է չթույլատրված հատվածով, վարդը փախստի չի դիմել և օգնել է տուժածին ու այսպես շարունակ։ Նշում են, թե դեպքը ներկայացնելիս միակ մարդը, ով տուժում է, վարորդն է, որը սակայն անմեղ է, մասամբ ճիշտ է, սակայն նախ նման դեպքերում հույժ կարևոր է վարորդի զգոնությունը, և հետո, եթե նկատել եք, վերջին ժամանակահատվածում ներկայացնում ենք միայն մահվան ելքով վրայերթերը, ու այս մեկը բացառություն չէ։ Շինարարների փողոցում երեկոյան ժամը 21:40-ի սահմաններում 28-ամյա Վազգեն Խաչատրյանը Նիսանով վրայերթի է ենթարկում 57-ամյա Սամվել Սիմոնյանին, որը փողոցը անցնելիս է եղել չթույլատրված հատվածով, վարդը փախստի չի դիմել և օգնել է տուժածին, քիչանց հասել է նաև շտաբօգնության մեքենան, որը Սիմոնյանին տեղափոխել է Արմենիա բժշկական կենտրոն, սակայն մեկ օր անց Սիմոնյանը մահացել է։ Ցավակցելով նրա ընտանիքի անդամներին, այդուհանդերձ արդարությունը պահանջում է նշել, որ վարորդի մեղավորությունը կայանում է միայն զգոնության բացակայության մեջ, ուշադիր եղեք և հատկապես օրվա մութ ժամերին։ Եվ վերջում Դավիթ Հաշինում տեղի ունեցած առսպացային մի դեպքի մասին։ Առավոտյան ժամը 7:20-ի սահմաններում այս շրջանի 3-րդ թաղամասի 18 չենքի բնակիչներից տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության օպերատիվ կառավարման կենտրոն ազանգ է ստացվում, որ իրեն չենքի բակում տղամարդու դիկա։ Անմիջապես դեպքի վայրենացնում թիվ 15 հատուկ հրշերջոկատն ու մայրաքաղաքի շտաբօգնության թիվ 23 բրիգադը։ Պարզում են, որ մացածը նշված չենքի 9-րդ հարկի բնակիչ Աշոտ Խանզադյանն է։ Տարիքը մեծ կլինի, 70 ասունանց կլնի, կլնի։ Նախնական տեղեկություններով ինքնասպանություն էր, սակայն կար ժամանակ Հայաստանի քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչության Մաշտոցի քնչական բաժնում հարուցվեց քրական գործ սպանության հոդվացի հատկանիշներով։ Խանզադյանի դիակի զննությամբ վերջինիս պարոնոցի շրջանի զույգ կեսերին հայտնաբերվել են արյունազեղումներ, հավասարաչափ ձևով արտահայտված։ Մամուլում նաև տեղեկատվություն էր հայտնվել, որ մահացածը ապրում էր տղայի և հարսի հետ, որոնք հարում են ինչ-որ աղանդավորական շարժման։ Ըստ այդ հրապարակման, շատ հաճախ նրանց միջև վեճեր են տեղի ունեցել, նախաքրությունից ելնելով, ինչպես նաև պահպանելով անմեղության կանխավարկածը, այլ մանրամասներ չեմ հաղորդի, լրացուցիչ տեղեկատվություն ստանալուն պես կհայտնեմ։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը, ուղղամիտ լինենք, ճիշտ ապրենք և պաշտպանենք ճշմարտությունը, մենք ուխտում ենք, միշտ դեպի լույս։ Կհանդիպենք մայիսի 10-ին, ժամը 22-ին, աստված պահապան բոլորիս։